Այսօր 30-ն է հունիսի ամսվա և 2016 թվականին վարի լուսաբաց, եթե այսօրը ևս ընտրել եք որպես ուղեկից, իհարկե Ֆորտունա Լոռու մարզային հեռուստաընկերությամբ, ինչպես նաև բաց սենյակի հետ միասին լուսացնելու, բարձր տրամադրությամբ սկսելու օրը։ Բարի առավոտ, թող այսօր ձեր բոլոր գործերը պսակվեն հաջողությամբ։ Բարելի սիրելի հեռուստադիտողներ, ես նույնպես միանում եմ Անահիտի այս գեղեցիկ բարեմաղթանքներին, հուսանք, որ այսօրը ձեզ համար կլինի հետաքրքիր, երջանիկ և ուղղակի հաճելի օր։ Եվ այսօր սիրելիներս մենք խոսելու ենք Աստվածաշնչից, ձեզ ենք ներկայացնելու հետաքրքիր փաստեր Աստվածաշնչի մասին, այնպես որ մնացեք Ֆորտունա մարզային եթերում։ Այն, որ քրիստոնեությունն ընդունած առաջին պետությունը, առաջին երկիրը, իհարկե վերջին օրերին նաև Հռոմի Պապի այցով եղավ ուշադրության կենտրոնում համայն աշխարհի և ամբողջ աշխարհի քրիստոնյաների ուշադրության կենտրոնում, նաև կաթոլիկ ժողովրդի, մի խոսքով ոգին իհարկե Աստվածաշնչյան ոգին քրիստոնեական տարածվում էր և թվացում էր ամբողջ Հայաստանով մենք։ Սա պատճառը, որ մենք այսօր ընտրել են նաև այս թեման և շատ շատերը կլինեն, ովքեր անպայման կխոսեն այս մասին, կներկայացնեն ու մեզնից շատ հեռուստադիտողներ, ձեզնից շատ հեռուստադիտողներ անպայման կլինեիք, կարծում եմ եղել եք նաև ուշադրության կենտրոնում, իրադարձությունների կենտրոնում, որոնք նախորդ շաբաթ թևածում էր մեր երկը։ Այո։ Եվ խնդրեմ Արփինե, առաջին հատվածում ինչն ենք ներկայացնում։ Այո, սիրելի հեռուստադիտողներ, առաջին հատվածում թերևս ներկայացնելու ենք Աստվածաշնչի պատմությունը, թե նաև ինչպես է ստեղծվել և քանի մասից է բաղկացած։ Աստվածաշունչը կամ Սուրբ Գիրքը, ինչպես մենք հաճախ անվանում ենք, նվիրական և սրբազան գիրք է քրիստոնյաների համար նախատեսված, այն գրել են մարգարենները, առաքյալները Աստծուներ շնչանքով, այդ իսկ պատճառով էլ կոչվում է Աստվածաշունչ։ Աստվածաշունչը Աստծո ստեղծագործության պատմություն է, այնտեղ ամփոփված է այդ ամբողջ պատմությունը, հա, թե ինչպես է եղել, ոնց է եղել և այդ ամենը այնուհետև գրի են առել։ Սուրբ Գրքի առանձին մասերը կամ գրքերը շուրջ 4 տասնյակ հեղինակներ են գրել 1500 տարվա ընթացքում։ Աստվածաշունչը կազմված է հին և նոր կտակարաններից, հին կտակարանը պարունակում է 48 գիրք և գրվել է Հիսուս Քրիստոսի ծննդից առաջ։ Հին կտակարանը բաժանվում է 4 հիմնական մասերի՝ օրենք, որը պարունակում է հնգամատյան, Մովսեսի 5 գրքերը, պատմական գրքերը, մարգարեններ և իմաստավորված մատյաններ։ Ահա այսքան։ Ես էլ կխոսեմ նոր կտակարանի մասին, բարեկամներ, որ գրվել է Քրիստոսի ծննդից հետո, արդեն առաջին դարով, որով սկսվել է նաև հենց մեր թվականությունը։ Նոր կտակարանի մեջ զետեղված առաքյալների նամակները, որտեղ ամփոփված է Տիրոջ խոսքը, ինչպես նաև այն ուղված քրիստոնյաներին բնականաբար, ինչպես նաև աշխարհի վերջի մասին է, վաղճանի մասին է խոսվում նոր կտակարանում։ Իսկ ահա հին կտակարանը գրված է հին եբրայերենով, մասամբ արամերենով, նոր կտակարանը հիմնականում գրված է հին հունարենով։ Եվ Աստվածաշունչը թարգմանվել է աշխարհի գրեթե բոլոր լեզուներով, իսկ այն թարգմանություն սկսել է հենց մութ գործել 5-րդ դարից սկսած և գյուտից անմիջապես հետո, որը թարգմանվել է Սահակ Պարթևի և Մեսրոպ Մաշտոցի կողմից, և նրանց աշակերտները ևս իրենց ուրույններն ունեցել թարգմանության հարցում։ Աստվածաշնչի հայերեն թարգմանությունն այնքան բարեխիղճ ու կատարյալ է, որ ֆրանսիացի գիտնական Լակրոզը համարել է Թագուհի թարգմանությանց։ Ահա այսպիսի հետաքրքիր պատմություն առաջին Սուրբ Գրքի մասին։ Այո, սիրելի հեռուստադիտողներ, մնում եք Ֆորտունա մարզայինի եթերում, այժմ գեղեցիկ երաժշտական կատարում է, այնուհետև հետաքրքիր նյութերը Աստվածաշնչի հետ կապված դեռ առջևում են։ Գնացինք։ Ասում ենք բարի լույս և բարի առավոտ բոլոր այն հեռուստադիտողներին, ովքեր հենց նոր միացան Ֆորտունա մարզայինին, հիշեցնենք, որ այսօր խոսում ենք Աստվածաշնչի մասին, այս բաժնում է թերևս ներկայացնելու ենք հետաքրքիր փաստեր Աստվածաշնչի հետ կապված։ Հարգելի հեռուստադիտողներ, Հիսուս անունը ավետարաններում և գործ կարաքելոց գրքում հանդիպում է մոտ 700 անգամ և մոտ 70 անգամ առաքյալների նամակներում է վերջինիս անունը հայտնվում։ Քրիստոս անունը գործածվում է 60 անգամ գրքին ավետարաններում, գործ առաքելոցում, իսկ առաքյալների ուղերձներում և հայտնության գրքում հանդիպում է 240 անգամ։ Իսկ ահա ես, սիրելի հեռուստադիտողներ, ձեզ եմ ներկայացնելու աշխարհի ամենամեծ Աստվածաշնչի մասին, եւ այսպիսով աշխարհում հայտնի ամենամեծ Աստվածաշնչ պարունակում է 8048 էջ եւ կշռում է 1206 ֆունտ, որը համապատասխան է 540 կիլոգրամին։ Յուրաքանչյուր էջն ունի 3 ոտնաչափ երկարություն, որի վրա փորագրված են կենթանի խոսքերը։ Աստվածաշնչը պատրաստված է Փայտից Լոս Անջելեսում, մի ստեղծագործ 2 տարի շարունակ գիշեր-ցերեկ աշխատել է, որպեսզի ստեղծի այս ամենամեծ
աստվածաշունչը։ Իսկ հա ամենափոքր աստվածաշունչ հարգելի հեռուստատեսներ, որը տպագրվել է Անգլիայում, ունի 878 էջ, կշռում է 20 գրամ եւ Պաստորին այն ընդամենը լուցկու տուփի չափ է եւ տարերը կարելի է ընթարցել միայն խոշորացույցով, բայց իհարկե հեշտությամբ գրքում զատեղված է նաեւ նկարազարդ էջեր։ Նկարազարդ էջերը նույնպես պատկերացնում են ինչքան եւ շատ փոքրիկ, որը միայն հնարավոր է անպայման ընթերցել ու դիտել խոշորացույցի օգնությամբ։ Եվ այսպեսով, սիրելի հեռուստադիտողներ, այս կետը, որ ես ներկայացնելու եմ, ավելի շատ կհետաքրքրի այն մարդկանց, ովքեր որ միշտ մտածել են, որոշել են կարդալ վերջապես Աստվածաշունչը, սակայն մտածել են, որ այն մեծ է եւ ինչքան պետք է նրանց պահանջվի, որպեսզի ավարտեն։ Եվ այսպեսով, ողջ Աստվածաշունչը 1 տարում կարդալու համար հարկավոր է ընդամենը օրական կարդալ 4 գլուխ եւ տարվա վերջին Աստվածաշունչը կվերջան։ Հոբի գրքի մասին եմ ուզում խոսել, հարգելի բարեկամներ, այն գտնվում է Սաղմոսներից առաջ, սակայն իրականում ավելի հին է, քան իր հարևանությամբ գտնվող գրքերը, այն գրեթե նույնքան հնագույն է, որքան ծննդոց գիրքը։ Իսկ հա Էսթերի գրքում եւ Սողոմոնի երգ-երգոցում ոչ մի անգամ չի հիշատակվում Աստծո անունը։ Այո։ Մենք խոսենք թե այլ ինչ ապշեցուցիչ փաստեր կան հաջորդ հատվածում, իհարկե Աստվածաշնչի մասին, քրիստոնյաների մասին եւ իհարկե նաեւ կապ ստեղծելով հայերի եւ քրիստոնեությունը որպես պետական կրոն առաջին անգամ ընդունող ժողովրդի մասին։ Մնում եք մեզ հետ, մի հեռացեք։ Գնացինք։ Ասում ենք բարի լույս եւ բարի առավոտ բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացան Ֆորտունա մարզայինին, ինչպես տեսնում եք եթերում բաց սենյակն է, այսօր ձեզ համար մեծ սիրով աշխատում են Անահիտը եւ Արփինեն։ Հիշեցնենք մեր YouTube-յան կայքը Ֆորտունա Մեկ TV եւ www.fortunatv.am-ը։ Եվ հարգելի հեռուստատեսներ, ջեմ ողջիներ բոլոր նրանց, ովքեր մեզ այս պահին դիտում են on-line հարթակից, ովքեր հետո կդիտեն հաղորդումը YouTube-ի մեջ դիտույթում։ Եվ Աստվածաշնչում հիշատակվում են Միա Եղջյուրները, իրականում Սուրբ գրքում այդ միֆական արածները հիշատակվում են փաստորեն 5 անգամ։ Սրանք այնպիսի փաստեր են, որոնք կարծես թե չեն հանդիպում եւ դրանց մասին չի խոսվում, բայց իհարկե դրանք բավականին հետաքրքիր են։ Սրանք նկարագրում են որպես միֆական արածներ եւ իհարկե կենթանիներ, որոնք հիշեցնում են ճակատի հատվածում մեծ եղջյուր ունեցող ձիում։ Եվ ինչ ուզում ասել Արփինեն։ Այո, Արփինեն ուզում էր ներկայացնել եւս մի հետաքրքիր փաստ, թերևս նույնպես այն փաստերի շարքին է դասվում, որը որ քիչ տարածված է։ Երբ 14-ամյա Ջորջ Սթինին դատապարտեցին մահապատժի էլեկտրական աթոռի միջոցով, նա այնքան փոքր էր, որ գլուխը չէր հասնում հոսանք անցկացնող սաղավարտին, տղայի տակ աստվածաշունչ են դնում։ Ջորջի մահապատժից 70 տարի անց նրան արդարացնում են։ Եթե Աստվածաշնչի բարերը բարեկամներ քանակը դրանց բաժանենք բանաստեղծությունների, ապա թվի վրա կստանանք 666-ը։ Եվ այսպիսով, այսպես վերնագրված հաջորդ հետաքրքիր փաստը՝ մի վախեցիր։ Աստվածաշնչում մի վախեցիր արտահայտությունը կրկնվում է 365 անգամ, եւ թերևս սրա հետ կապված մի նյութ, որը հոգեբանները այսպիսի մի միտում ունեն, որ եթե մի բանը շատ են կրկնում, անկախ դրանից մարդը փորձում է կենտրոնանալ, եւ եթե Աստվածաշնչում 365 անգամ գրված է մի վախեցիր բառը, դա նշանակում է, որ մարդիկ ինստինկտյան ինչ-որ վախ արդեն ունենում են։ Ահա պարտավորեցնում է այդքան կրկնել նրանց, որ նրանք իսկապես լուրջ վերաբերվեն։ Դա ասացնում եմ նշանչանքից կարծում եմ, ամեն դեպքում մտածումներն այլ է։ Աստվածաշունչի հանդիսանում ամենաշատ հրատարակվող եւ իհարկե վաճառվող տպագիր գիրքն աշխարհում 1815 թվականից մինչեւ 1975 թվական այս անկած ժամանակահատվածում Աստվածաշունչը 2.5 միլիարդ օրինակով վաճառքի է հանվել, ավելի ուշ կատարված հաշվարկներով այս թիվը հասնում է արդեն 5 միլիարդին։ Եվ գնալով իհարկե կշատանա։ Հաջորդ հետաքրքիր փաստը հետևյալն է, սիրելիներս, Աստվածաշունչը գրվել է ՄԹ 1500 թվականից մինչև ՄԹ 100 թվականը եւ 1600 տարվա ընթացքում Սուրբ գիրքը գրելու գործին մասնակցել են 40 մարդ։ Փաստորեն մեր թվարկությունից առաջ 1500-ից մինչև մեր թվարկության 100։ Այո, կեցած։ Եվ հենց այս ժամանակաշրջանում էր նաեւ որ աշխարհի ամենաշատ լեզուներով եւ գրեթե բարեկամներ 1200 լեզվով թարգմանվել է այս գիրքը, եւ ոչ մի այլ գիրք չի կարող նույնիսկ մոտենալ այս արդյունքին, որը որ տվել է պատմության ընթացքում Աստվածաշունչը։ Այո, Անահիտ, ընթերցել ես։ Այո։ Մեծերինը։ Այո։ Կեցես։ Եվ սիրելի հարուստ։ Եվ կարծում եմ փոքրին է, ավելի փոքր տարիքում է։
Շարունակում ենք սիրելիներս, այս բաժնում տեսնենք, թե ինչ տեսանյութ է պատրաստել մեր գործընկերուհի Հանին, գնացինք։ Ասում ենք բարի լույս և բարի առավոտ այն հեռուստադիտողներին, ովքեր հենց նոր միացան մեզ, իսկ մեր գործընկերուհին նույնպես արդեն միացել է և նրան ասում ենք բարի լույս գրանե։ Բարի առավոտ։ Բարի լույս։ Ինչպիսին է տրամանդրությունը գանեի, ավելորդ կլինի հարցնեմ, բայց որ տրամանդրությունը լավ է, արդեն իսկ շատ լավ է։ Ճիշտ է, որ դու երազում էիր, որ Իսրայելը կառավարես։ Չէ, չեմ երազել։ Ամեն դեպքում նախորդ օրն էլ պարզապես Արփինե ջան, մենք Փարիզից էինք խոսում, դրա համար հիմա էլ Փարիզից էր Անահիտ ասում։ Չէ, ես գիտեք ինչ նկատեցի աղջիկներ, որ մենք միասին երեքով ենք լինում, երբ չկան մերական սերին գործընկերներ կացուցիչները, միանգամից կառավարում, պետական համակարգ։ Դե այդ դեպքում ես, եթե մենք երեքով ենք կառավարելու, միանշանակ։ Դե ինչ ինֆորմացիա ես կառավարելու այս պահին մեր մտքերում։ Փաստորեն շատ հետաքրքիր, մենք շատ ենք լսել Աստվածաշնչում Իսրայելի մասին, կարդացել ենք, շատ-շատ տեղեկություններ ունենք Իսրայելի մասին, սակայն որոշակի փաստեր կան, որոնց կարծում եմ, որ ոչ բոլորս ենք տեղյակ եւ կցանկանայիք իսկպես ձեզ հետ այդ ինֆորմացիան։ Եվ այսօր մենք կտեղեկանանք։ Փաստորեն պարզվում է, որ ամբողջ աշխարհում պատենտների, ինչպես նաեւ համակարգիչների բաժանված ըստ մարդկային շնչով, այսպես ասած, նաև գիտնականների ամենաշատ քանակը գտնվում է հենց Իսրայելում, այո, պատկերացնում եք։ Հաճախացնում են մոզգեր։ Այո, այո, եւ հիմնականում իհարկե մենք գիտենք քրեաների ծագումնաբանությունը եւ նրանց իհարկե տեսակը մարդկային, թե ինչպես են միասին մի խոսքով այդքան հելացի ձևով։ Բայց դրանք են հայ եղել, ասեմ իմ անազգանը։ Այո։ Դե դրա համար են ուրեմն այդքան խելացի։ Միանշանակ։ Ուրեմն Իսրայելը չունի հայտարարված պետական սահմաններ, ինչպես նաև չունի սահմանադրություն։ Պատկերացնում եք, հայտես պետական։ Մենք անընդհատ փորձում ենք ինչ-որ մեր սահմանադրությունը տարբեր կետերով փոփոխել, նորից վերանայել, ինչ-որ քննարկել մեր սահմանադրական օրենքները եւ ասում են, որ իմիջայլոց հայկական սահմանադրությունը համաշխարհային մակարդակով շատ բարձր սանդղակի վրա է գտնվում։ Այնուամենայնիվ, եթե մենք ասում ենք, որ սահմանադրություն չունի Իսրայելը, բայց պետք է անպայման նշենք, որ 4000 տարին այն սահմանադրություն չունի, նենալով հանդերց կառավարում է նրան թորանը, այդպես կոչված նրանք ունեն օրենքների ինչ որ գիրքը, ըստ որոնց նրանք իհարկե կառավարվում են, չգրված օրենքների գրված։ Այո, պատկերացնում եք այդ ընթացքում, ինչ նրանք ճանաչված են պետություն, ընդամենը երկու մարդ է մահապատժի ենթարկվել, եւ այն էլ նրանցից մեկը պատահմամբ է մահապատժի ենթարկվել, պատահմամբ մահապատժի։ Այո։ Իսկ մյուսը Ադոլֆ Էյհմանն է, որ նա ցտական հանցագործ է, հենց դրա համար է փաստորեն մահապատժի ենթարկվել, բայց իհարկե կարծում եմ, որ շատ հետաքրքիր օրենք է։ Եթե այդպես է գործում, ուրեմն շատ հետաքրքիր է հենց համաշխարհային գլոբալ մակարդակով վերցված։ Իսրայելում է գտնվում բանակային ամենամեծ ստորաբաժանումը, մոտավորապես 1000 զինվոր։ Այս ստորաբաժանումը զբաղվում է ռադիոէլեկտրոնային հետախուզությամբ։ Շատ հետաքրքիր է։ Դեռ նույնիսկ պետության անվանումը ընտրված չէ, ինչպես նաև չգիտեն ինչպես անվանել իրենց տարադրամը, սակայն արդեն տարադրամը կար եւ արդեն օգտագործվում է։ Չգիտեմ, կարծում եմ, որ Իսրայելը շատ հետաքրքիր թե օրենքներ, թե տեսակի առումով, կրկին ասեմ, որ շատ-շատ է տարբերվում իր եւ մշակութային արժեքներով եւ ինչպես նաեւ տարադրամի սահմանադրության, այո, ամեն ինչ առումով։ Ցանկանալի լինել Իսրայելում գայանը։ Շատ-շատ ցանկանալի լինել։ Քեզ բարի ճանապարհ, հարգելի հաստատողներ, մենք շնորհակալ ենք։ Ուսամ կգաք մեզ հետ կառավարելու։ Մենք հյուր կգանք քեզ։ Ինչպես նախորդ անգամ էին նրանք փորձում գնալ պետության դառնալ աշխարհի տարբեր անկյուններում, գտնվում Մադագասկարներում, Իսրայելներում ու Մեռյալ ծովերում, իսկ ես մնում այստեղ, ասում բարի լույս։ Այո, հարգելի հեռուստադիտողներ, այժմ կլսենք գեղեցիկ երաժշտական կատարում, այդ ընթացքում թե Գայանեն ուր կգնա, չգիտենք, բայց ես Վանայիտը կմնանք։ Այո, ես Վանայիտը կմնանք եւ կշարունակենք։ Լավ, ես կգնամ, այնուամենայնիվ։ Այո, մնացեք մեզ հետ։
Երի հարստադիտողներ, մենք այս պահից սկսում ենք խոսել այն մասին, թե ինչ են ասել աշխարհի նշանավոր մտածողները, աշխարհի հայտնի գրողները, իհարկե, եւ մեծան քաղաքական գործիչները, եւ մեծան, չթվենք ովքեր, որ ավելի հետաքրքիր լինի, եւ մեծան մարդիկ հենց Աստվածաշնչի մասին, աշխարհում ամենաշատ լեզուներով թարգմանված գրքի մասին։ Այո, եւ առաջինը դեռևս կներկայացնեմ ես։ Խնդրեմ։ Այո, առաջինը, որ դու Նապոլեոն Բոնապարտին շատ ես սիրում։ Սիրում եմ, այո, դրա համար ես կներկայացնեմ Նապոլեոն Բոնապարտը, ինչպես արդեն ասեց Անահիտը, այս բաժնում էր ես ներկայացնելու եմ նրան, եւ նա կառավարել է 1768-ից 1821 թվականներին։ Շատ հաճախ է կարդացել Աստվածաշունչը, երբ որ գտնվում էր Հեղինե կղզում իր բանտարկության ժամանակաշրջանում։ Նապոլեոնի մասին իր հուշերում Կոմս Դելասկեսասը գրում է, որ կայսրը սիրում էր նոր կտակարանից, հատկապես կարդալ Լեռան քարոզը սկզբից մինչև վերջ։ Նա փաստում են, որ անընդհատ սկզբից մինչև վերջ կարդացել է եւ ոչ մի անգամ չի հոգնել։ Այդ ընթերցանությունը նրան համակում էր մեծագույն զարմանքով։ Այ դա արդեն գրված չէ, թե քանի անգամ, բայց եթե գրել են, որ բանտարկության ընթացքում, ուրեմն մի քանի տարիներ շարունակ կարդացել է, եւ ասվում է, որ այդ Աստվածաշնչի հատկապես այդ բաժինը կարդալով նրան համակում էր մեծագույն զարմանքը այդ քարոզի բարոյական սկզբունքների մաքրությունը, վսեմությունը եւ գրավչության հանդեպ այդ զորությունը։ Այդ ռազմական հանճարը, որի մասին ոչ կարող ենք, չէ, քիչ կարող ենք նրա մասին ասել, որ նա զգացմունքային է, հակ է եւ այլն եւ այլն, բայց ինչեւիցե նա մի անգամ Աստվածաշնչի մասին ասել է հետեւյալ խոսքեր, որը ես կընթերցեմ. Ավետարանն ունի խորհրդավոր ուժ, զարմանահրաշ զորություն ու ջերմություն, որը ներգործում է մտքի վրա եւ դյութում սիրտը։ Նրա մասին խորհրդածելիս համոզվում ես, որ խոսքը երկնքի մասին է։ Ավետարանը գիրք չէ, այլ մարդկային էակ, գործունեություն է ու զորություն։ Երբ ցեղանի վրա է այս արտոնյալ գիրքը, ես չեմ հոգնում այն կարդալու եւ ընթերցումը միշտ նույն հաճույքով։ Անհնար է որևէ այլ տեղում գտնել նման գեղեցիկ մտքեր, նման բարոյական կանոններ, որոնք երկնային մեծ զորքի նման ետ են մղում բոլոր հարցակումները։ Մեր միտքը ոչ միայն կլանվում է այդ գրքի ընթերցանությամբ, այլ նրա միջոցով դառնում տիրական, իսկ հոգին այս գրքով ձերբազատվում է մոլորվելու վտանգից։ Ինչևիցե կարող ենք փաստել, որ Աստվածաշունչ կարդալով Նապոլեոնը քիչ էր հզոր, ավելի է հզորանում եւ իրեն զգում վստահ եւ զորավոր։ Եվ ինչպես իր գրառումներն է ասում, իր ուժի, մտքի, կողմնորոշվածության եւ հավասարակշռության մասին հենց այդ ամենը նա վերցրել է ու դասիրակվել հենց այս գրքով։ Այո։ Ամերիկայի Միացյալ Նահանգների հռչակավոր նախագահ Աբրահամ Լինկոլնը Աստվածաշնչի մասին ասել է՝ «Դա այնպիսի գիրք է, որն Աստծո կողմից մարդուն շնորված լավագույն պարգևն է»։ Հենց այս գրքի միջոցով է Աստված շնորհում իր բարիքները ժողովրդին, եւ նա, ով տեղյակ է, ով մոտ է այդ գրքին, իհարկե ճշմարտություն է գիտի։ Նախագահն այսպիսի խոսքեր է ասել Աստվածաշնչի մասին, իսկ Անգլիա այցելած մի հնդիկ իշխան ցանկացել է իմանալ, թե որն է այս երկրի գաղտնիքը եւ հաջողությունը։ Պարզվում է, որ Վիկտորիա Թագուհին բարեկամներ նրան ցույց չի տվել իր հզոր նավատորմերը, ցույց չի տվել իր հիանալի նավահանգիստները, ու պարզապես ձեռքը դնելով Աստվածաշնչի վրա ասել է, որ իր երկրի եւ իր ժողովրդի հաջողության միասնականության գաղտնիքն է, երջանիկ դարձնելով հենց այս գիրքն է փոխանցում իրենց։ Ահա այսպիսի գրառումներ Աստվածաշնչի մասին, իսկ ահա գերմանացի մեծանուն բանաստեղծ Գյոթեն էլ ասել է, որ երբ փոքր էր փորձում էր հասկանալ աշխարհի ամենահզոր գրքի մասին, թե ինչ արժեքներ է այն իր մեջ պարունակում, թե ինչպես է կարողանում ազդել մարդու վրա նրա կայացման զարգացման գործում, եւ շատ փոքր հասակից նա, երբ նոր էր արդեն կարդում, կարողանում կարդալ, գրաճանաչ նոր էր, հենց այդ ժամանակաշրջանում էլ նրան հետաքրքրեց Աստվածաշունչը, եւ հետագայում իր գրառումների ժամանակ ասեց, որ այն դիրքը եւ այն մտածելու հզորությունը, որն Աստված նրան շնորհել է, նա այդ ամենը բացահայտել է հենց Աստվածաշնչում։ Ու երբ ասում ես, թե իր դասիրակության եւ ճիշտ մոտեցման համար կյանքում ումը պարտական, նա միանշանակ խոսում է հենց Աստվածաշնչի մասին եւ ասում, որ բոլոր այն ժողովուրդներն, ովքեր ծագումով մոտ են այս գրքին, նրանք աշխարհում ամենատրված եւ Աստծո կողմից շնորհված ժողովուրդներն են։ Դե իհարկե չի կարող այս դեպքում նա փոքր չգնա քրիստոնեությունն առաջին անգամ որպես պետական գրոհնա ժողովրդի մասին։ Այո, ինչևիցե այս թեմաների մասին խոսելով մենք նույնպես օգորվում ենք, հա, այդ զորությամբ, այդ ուժը, ինչպես այդ մեծ գրողները կամ քաղաքական գործիչները ասել են, նա նաև թվացում է մեզ վրա, իսկ այժմ սիրելիներս կլսենք երաժշտական կատարում, այնուհետև կվերադառնանք ծաղավար եւ կշարունակենք եւ տեսնենք, թե ովքեր ինչ են ասել Աստվածաշնչի մասին։ Մնացեք մասսատ եւ եթե սուրճի լսված, բարի զգացողություններ ու անուշ լինի։
Վերադարձանք տաղավար սիրելի հեռուստադիտողներ եւ ինչպես որ խոստացել էինք, այս բաժնում էլ պետք է շարունակենք եւ տեսնենք, թե մեծերը ինչ են ասել Աստվածաշնչի մասին եւ Անահիտն էլ կներկայացնի առաջին։ Գիտնական բնագետ բարգամներ Բետեքսի խոսքերն Աստվածաշնչի մասին պետք է սիրով ներկայացնեմ եւ իհարկե հետեւյալ մտքերն ասում յուրաքանչյուր մարդ առանձին, ինչպես նաեւ ովանդակ մարդկության ամբողջությամբ վերցված կանգնած է երկակի հարցի առջեւ՝ ով ենք մենք եւ ուր ենք գնում։ Սակայն Տերն, ով ստեղծել է մարդու սիրտը եւ գիտի նրա բոլոր հարցերը, տալիս է իր պատասխանները հենց այս խոսքում։ Մովսեսի առաջին գիրքը ծննդոցը պատմում է, թե որտեղից ենք սերել, իսկ Աստվածաշնչյան վերջին գիրքը Սուրբ Հովհաննես Առաքյալի հայտնությունը ցույց է տալիս, թե ուր ենք գնում։ Այո, սիրելի հեռուստադիտողներ, իսկ ահա աստղագետ, երկնքի լուսանկարչության մասնագետ Վիլյամ Աբնեյն էլ ասել է հետևյալ խոսքերը. «Գիտությունը մեզ սովորեցնում է, որ բնության մեջ գոյություն ունեն հայտնի օրենքներ, իսկ որտեղ կան օրենքներ, կան այնտեղ պետք է լինեն նաև օրենսդիրը, այսինքն Աստված»։ Սիլվիո Պիլոկոյի խոսքերն էլ բարեկամներ այն մասին է, որ նա սիրել է ու սովորել սիրել Աստծուն եւ մարդկանց միշտ ամեն բանից առավել փափագել արդարության արքայությունը, հույս տալով ստից եւ ներել անիրավների։ Ով կորցրել է Աստծուն, վերստին կգտնի նրան Աստվածաշունչ ընթերցելով։ Իսկ ով երբեք չի ճանաչել Տիրոջը, նրա վրա գրքի միջից կփչի Աստվածային խոսքի շունչը։ Ահա այս գեղեցիկ եւ հետաքրքիր խոսքերն էլ պատկանում էին բանաստեղծ Հայնրիխ Հայնեին։ Բարեկամներ, Գյոթեն իր գրառումներում, ինչպես նախորդ մասում նշեցինք, շատ է խոսում Աստվածաշնչի, Աստծո մասին եւ հենց իր շնորհն էլ գրելու անպայման Աստծո շնորհը համարում։ Թող հոգևոր մշակույթը շարունակ առաջ ընթանա, թող բնական գիտությունները բարգավաճեն թե լայնությամբ, թե խորությամբ եւ թող մարդկային հոգին կատարելագործվի հնարավորինս չափ։ Այնուամենայնիվ այն չի գերազանցի ավետարաններում փայլող ու ճարակող քրիստոնեության բարձր ու բարյական մշակույթը։ Բանաստեղծ Ֆրանսուա Կոպեն ասել է հետևյալ խոսքերը՝ «Բաց արա գիրքը ու գնա խաչի մոտ, Հիսուսի մոտ, այժմ կգտնես քո հոգու հանգիստը»։ Եվ սիրելի հեռուստադիտողներ, ցանկանում ենք, որ դուք նույնպես գտնեք ձեր հոգու հանգստությունը այս բաժնում, տեսնենք, թե մեր ռեժիսորն ինչ կարաչարկի, որ մենք միասին բոլորով գտնենք մեր հոգու հանգստությունը։ Տեսանյութ։ Թող ձեր խաղաղ առավոտները բացվեն բացենյակում եւ ձեր օրն էլ սկսվի ֆորտունա մարզային ուղեկցությամբ։ Մենք ասում ենք բայլույթ, եթե մեզ այս պահին դիտում եք YouTube-ի մեր տիրույթում Fortuna Make TV, www.fortunatv.am մեր պաշտոնական կայք edge-ում եւ բոլորին մաղթում ենք հաճելի զգացողություններով ու լավատեսությամբ լցված օր։ Ասում եմ, որ լավատեսությունը իսկապես ծնում է հրաշքներ եւ թող հրաշքով լցված լինի այսօրը ձեզ համար, հարգելի հեռուստադիտողներ։ Եվ մենք շնորհակալ ենք խոսել քրիստոնյաների եւ աշխարհում ամենաշատ թարգմանություն ունեցած եւ աշխարհում ամենաշատ վաճառված տպագրված գրքի Աստվածաշնչի մասին։ Պարզվում է, որ հետազոտությունը անցկացվել նաեւ խոսվել թվերով եւ այս թվերն էլ սիրով պետք է ներկայացնենք, եւ քրիստոնեությունը դեռևս մնում է առաջատար համաշխարհային կրոնը հետնորդների իր քանակով, սակայն իսլամը շուտով կարող է հասնել այս ցուցանիշին։ Նման հետազոտություն, նման ուսումնասիրություն է արվել, հիմա կներկայացնենք, թե ինչպես պետք է այս ամենը, ինչպես է արվել այս ամենը եւ ինչպես պետք է պահպանել քրիստոնեությունը։ Եթե պահպանվեն արկամիտումները մինչեւ 2050 թվականը, քրիստոնյաների ու մահմեդականների քանակը մոլորակում կարող է հավասարվել, իսկ 2070 թվականին արդեն մահմեդականները մեծամասնություն կկազմեն։ Նման կանխատեսում արվել է Վաշինգտոնի Pew-ի անվան հետազոտական կենտրոնի մասնագիտական բաժանմամբ մուքի հրապարակած զեկույցում։ Ահա, սիրելի հեռուստադիտողներ, ըստ 2010 թվականին անցկացված այդ հաշվարկների, աշխարհում մոտ 2.2 միլիարդ քրիստոնյա է բնակվում, որոնք կազմում են 31%-ով մոլորակի բնակչության։ Մահմեդականների ցուցանիշը շատ ավելի նվազ է եղել, 1.6 միլիարդ մարդ, եւ տոկոսային հարաբերականությամբ այն կազմել է 23%։ Սակայն իսլամի հետևորդները բնակվում են մոլորակի ժողովրդագրական դինամիկ աճ ունեցող տարածաշրջաններում։ Ըստ ամերիկացի մասնագետների, ինչպես նշեց Անահիտը, 2050 թվականից սկսած արդեն կա այն միտումը, որ մահմեդականները եւ քրիստոնյաները հավասարվեն։ Եվ սիրելի հեռուստադիտողներ, արդյունքում մոլորակի բնակիչների 9.3 միլիարդից 2.8 միլիարդը մահմեդականներ կլինեն, 2.9 միլիարդը քրիստոնյաներ։ Ի դեպ, քրիստոնյաների մոտ 40%-ն ապրելու է Աֆրիկայում, Սահարայից դեպի հարավ։ Այո։ Ներկայումս աշխարհում ապրում է, հարգելի բարեկամներ, 235 միլիարդ քրիստոնյա, եւ նրանց մեծամասնությունը փաստորեն ապրում է Եվրոպայում, մասնավորապես 400-ից 500 միլիոնը Եվրոպայում ապրում։ Իսկ ահա 543 միլիոն քրիստոնյան էլ բնակվում է Լատինական Ամերիկայում։
Հյուսիսային Ամերիկայում ապրում է 231 միլիոն քրիստոնյա, իհարկե որոնցից Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Ներում ապրում է 160-ից 225-ը։ Կանադայում 25 միլիոն։ Իսկ Հայաստանում ապրում են մոտ 350 միլիոն քրիստոնյա։ Աֆրիկայում 475 միլիոն քրիստոնյա է ապրում։ Իսկ 24 միլիոն կրկին ապրում է Ավստրալիայում և Օվկիանիայում։ Տարբեր քրիստոնեական ուղղությունների և հետնորդների մոտավոր թիվն էլ բարեկամներ 1.2 միլիարդ քրիստոնյա դավանում է հենց կաթոլիկություն։ Իսկ ըստ Բրիտանիկա հանրագիտարանի աշխարհում ապրում է մոտ 420 միլիոն բողոքական, բայց նրա մասնագետները դրանց մեջ չեն ներառում անգլիկան եկեղեցին 86 միլիոն և այլ անգաղ եկեղեցիներ, որոնք կազմում են նաև 371 միլիոն։ Եվ այսպիսով ըստ թերթերից մեկի այս եկեղեցիները ներառյալ կա 800 միլիոն բողոքական։ Այս բոլորը միասին 800 միլիոն։ Իսկ հարավելյան հնագույն եկեղեցիների հետևորդ հանդիսանում են աշխարհի 70-ից 80 միլիոն քրիստոնյաները, բարեկամներ, որոնցից 9 միլիոնը հայ առաքելական եկեղեցի հետմորդներն են։ 225-ից 300 միլիոն ուղափառ քրիստոնյա է ապրում աշխարհում, հարգելի հարստատիտողներ։ Թող աշխարհի բոլոր քրիստոնյաների աղոթքները տեղ հասնեն, թող սահմանին կանգնած զինվորին համար լինի խաղաղ երկինք, և թող ձեր բոլոր բարի նպատակները անպայման կատարածվեն, մայրական բոլոր աղոթքներն էլ հասնեն Աստծուն։ Ահա այսպիսին էր մեր եթերը, մենք իհարկե փորձեցինք ամփոփել քրիստոնեությունից աստվածաշունչ կամ աստվածաշունչից քրիստոնեություն այս ժամանակագրությունը, իհարկե մեկ եթերաժամի ընթացքում խոսել նման պատմական անցուդարձի մասին, իհարկե շատ քիչ է մեկ եթերը, այնուամենայնիվ մենք փորձեցինք իմի բերել, խոսել և ներկայացնել։ Այո, շնորհակալություն ենք հայտնում սիրելի հեռուստադիտողներ Շկրկին Ֆորտունա մարզայինը ընտրելու համար։ Հիշեցնենք, որ յուրաքանչյուր աշխատանքային օր միանում էիք Ֆորտունա մարզայինին և դիտում էիք Բացենյակը, սակայն այսօր Անահիտ Քովարչին եթերներ չէ, չէ՞ հրաժեշտ տալ։ Ես անպայման հարգելի հեռուստադիտողներ, քանի որ Բացենյակը հուլիսի 1-ից անցնում է ամառային հանգստի, մենք եթերում անպայման կհանդիպենք արդեն աշնանային եթերաշրջանում։ Արփինեն դեռ վաղը ձեզ համար եթերում անպայման սիրով աշխատելու է, իսկ ես ձեզ այսքանով մաղթում եմ հրաժեշտ եմ տալիս, մաղթում մի միայն հաջողություններ։ Սիրով սպասենք ձեզ Բացենյակում, հուսով եմ դուք էլ մեզ եք սպասում սիրով Բացենյակում, և բոլորին մաղթում եմ իհարկե հաճելի ամառային հանգիստ, լավատեսություն, բարձր տրամադրություն, և իհարկե շնորհակալություն բոլոր այն հեռուստատիտողներին, ովքեր Բացենյակում են լինում, ովքեր հետևում են իրենց առավոտը ճիշտ սկսելու մոտեցմանը, այսինքն Բացենյակ, Ֆորտունա մարզային ընկերություն կապչունի 3w.fortunatv.am, թե YouTube-ի մեր տիրույթ Ֆորտունա 1 TV։ Մենք ձեզ սիրում ենք և ասում ենք շնորհակալություն, կհանդիպենք եթերում։